սա, կխնդրեմ մեկնաբանեք։ Սա պետական կառավարության բացակայություն է, այսինքն կառավարությունը, որը պետք է ծառայի ժողովրդին, պիտի այնպիսի դիվանագիտական արտաքին հարաբերություններ ունենա հարևան երկրների, հարևան պետությունների հետ, որ շարքային աշխատողները չգան եւ միջպետական հարցերով արդեն դիվանագիտական ներկայացվածություն ունեցողների հետ փորձեն ինքնուրույն որոշել իրենց աշխատանքային խնդիրները։ Սա նշանակում է, որ կառավարությունը ձախողել է ինչպես բոլոր ոլորտներում, նաև այս ոլորտում, որովհետև եթե լիներ Հայաստանի Հանրապետությունում ժողովրդի եւ նաև արտահանողների, ընդհանրապես բոլոր ոլորտների շահերը պաշտպանող իշխանություն, ապա այս պարագայում քաղաքացիները նման խնդիր չէին ունենա։ Այս պահին Մայր Հայաստան խմբակցության անդամներով այստեղ ենք սատարելու բողոքող քաղաքացիներին, նրանց կողքին ենք հասկանալու համար, թե ինչպես կկարողանանք նաև մենք մեր աջակցությունը բերել։